հարցս հավանաբար ավելի շատ առնչվում է պաշտպանության նախարարության, դրա համար պարոնտում ենք խնդրեմ ձեր արձագանքը երևի, բայց նույնպես կապված է նաև կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության հետ։ Վերջերս աչքովս ընկավ Սարդարապատի հուշահամալիրի և ազգագրական թանգարանի հետ կապված, մասնավորապես տնօրենի մրցույթի հետ կապված հրապարակում, փորձեցի մի քիչ հետաքրքրվել, առնվազն ընթացակարգային որոշակի խնդիրներ կային, հետո առավել հետազոտելուց հետո այսպեսի հարց մոտս առաջացավ։ Նու հասկանալի է, որ ժամանակին 98 թվականին, եթե ճիշտ եմ հիշում, պաշտպանության նախարարությունը ստանձնել է այդ կարևորագույն նախ եւ առաջ գիտական օբյեկտի կառավարումը, և այժմ անցած տարիների ընթացքում էլ եղել են բազմաթիվ հրապարակումներ, մտահոգություններ դրա կառավարման հետ կապված, և այս վերջի մրցույթի համատեքստում էլ այնտեղ հարցաշարի հարց կար, և այլն և այլն։ Կարծում եք ժամանակն է արդյոք քննարկել պաշտպանության նախարարությանը այս օբյեկտով, օբյեկտի կառավարմամբ ծանրաբեռնելու հարցը, թե չէ։ Շնորհակալություն։ Արդյունքը պատասխանի պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը։ Շնորհակալություն հարցի համար։ Միանշանակ կարծում եմ, որ պաշտպանության նախարարության ու զինված ուժերին ոչ մի բանով ծանրաբեռնվել պետք չի, բացի իրենց յուրահատուկ գործառույթներից և պարտավորություններից, և միգուցե նաև սա կլինի այդ հնարավորությունը, եթե մենք խոսենք արդեն նախարարի հետ, լիազորությունների հետ կապված խնդիրների վերաբերել։ Ես ոչ մի, մենք մեր զինված ուժերը կատարել են իրենց սուրբ պարտքը, նաև որոշակի պահպանելով, աջակցելով այդ կարևորագույն ազգագրական թանգարանը պահպանելու, զարգացնելու առումով, մնացած արդեն տեսնենք ինչպես կլինի։